Parchot haivane, հրապարակում հավաքելու է, ասենք հրամայելա բոլոր մենթերին, ընտանիքներով, ընդեղ մինիստրություններին, պետական հիմնարկ, դպրոց, մպրոց, գեղերից, մեղերից, ըստից, ընդիս կհավաքի, ասենք օրինակ հավաքի հրապարակը լեսնի 100,000 մարդ, ու պտի դրանց նկարի, աշխարհով մեկ ֆրստնի, ասի ազգը իմ կոմիցը, ու 100,000 մարդը ազգի քանի տոկոսն է, մենք 10 միլիոնանոց ազգ ենք, 7-ին սպիսատ է կարել բոզի վաստակներ, անօրինական, չնայած այդ 7-ն է Հայաստանի անկախությունը վերջը պայելու, դուք սենց իշու ձայք էր, սենց որ գնաք Հայաստանում մնացած այդ միլիոն ու կեսով, երկիրը տալու եք, վերջը անկախությունը սփյուռքն է պայելու, որտեղ դուք բանի պետ չեք, բայց այդ լմիկում, ուրեմն այս 100,000 անգամ, ասենք թե գբերեն այդքան զորով ընդեղ վախացնելով, սարսափացնելով, նստացնելով, գործարքելով, փող տալով, խոստում տալով, խաբելով գբերեն, ուրեմն 100,000 միլիոնի հետ, ես իմ 100,000-ը միլիոնի չկան, մի տոկոսն է, ուրեմն լավ ասենք 3 միլիոնն եք հաշվում, չնայած այդքան մարդ էլ չկա եւ այլն, բայց 3 միլիոն, 3-2 միլիոն քաղաքացի կա, ասենք այդ 3 միլիոնի 100,000-ը քանի տոկոսն է, ընդեղ 0.3 հա, երևի տոկոսն է, թե ինչքան, հա էլի, մի այդքան, ու այսքան պտի 3%, լավ 3% կամ 2% կամ մի տոկոս, ու ես պտի ցույց տա, ու ասի ազգը իմ կոմից է, ու մնացած ամեն ինչը հիմա ինչ-որ պլանավորել են, արդեն դրա վրա է սարկած, որ ինքը հավատացել է, որ ազգն իր կոմից է, եթե օրինակ ընդեղ 100,000 հոգի հավաքի, ու արդեն մնացած որոշումները հիմա արդեն բոլոր ինստիտուտներով ըտեղից հաշված գնացել են. Դրա համար է անիմաստ որևէ բան շարունակելը, չեմ մանում, զինվորական շտաբ եւ այլն, գրեք այդ ջոկատը դրան բռնեք, արդեն վախտն է, արդեն ամեն օր մի նոր այլանդ, հիմի օրինակ որ հավաքեց, նկարեց ու հավատաց, որ ինքը ժողովրդի վարչապետ է, պատկերացնում եք դրա գժության աբառոտները դրանից հետո ինչ ալնելու, վերջացրեք ցավները տանեմ, ազգային անվտանգություն, շտաբ, մապ եւ այլն, արդեն լրի ворրի համը հելնում է, արդեն տղեք, արդեն բռնեք, չնայած ես դեմ եմ, որ ենբոզի տղեկն են գալու, են 17 պլյուսը, հավանաբար այդ ռասկլատ, չգիտեմ ինչ կլնի, հելը կտենայք ինչ կլնի, բայց արդեն նշանակություն չունի ինչ կլնի, արդեն ես բոզի տղում բռնեք, ворրի համը հելնում է, իսկ նրանք ովքեր վախից, փողով եւ այլն եւ այլն վաղը կգնան այդ հրապարակ, ինչքան կարակ չէ, որ ախր ո՞ս նկարեք, ինչքան վիդեո տենակ վաղը դաունլոդ արեք, դրանց սաղի դեմքերը պահեք, պարխիվացրեք, որովհետև գործ ունենք ворրատուների հետ, դրանք բոլորը, որ ընդեղ են, հանձնում են, ով գնաց ընդեղ ստորագրում է տակը, որ Նիկոլի հետ միասին հանձնում է Արցախը ու Հայաստանը, ով ընդեղ ոտը դրեց, հիշեք, մենք կարանք մի անգամից այդ դավաճանների արսնել լուծենք։